Եկ Լոռին տեսակ ոնց որ օրգանիզմը, մարդու օրգանիզմը լինի։ Իմ համար կիովականը ուղեղն է, Ալավերդին սիրտն է Լոռու։ Սպիտակը, Ստեփանավանը դա թևերն են, որոնցով գրկում է այդ տենց լոռեցու պես ջիգարով, տենց պինդ գրկում է իրա մոտ եկած մարդկանց, դե գյուղերն էլ, գյուղերը բոլորը այդ պարզությունն ու մաքրությունն են, այդ երակներն են, որոնցով սնուցվում է այդ ամբողջ օրգանիզմը։ Նայեք, ինչը կփոխեիք։ Առաջի հերթին բարեկեցության ու տնտեսական հարցերն են, որ պետք է զարգանա, ինքը մի քիչ ավելի մաքուր ու ավելի կոկիկ դառնա, անպայման աշխատատեղեր, որովհետև այն Կիրովականը, որ ես հիշում եմ, որ բոլոր մարդիկ շտապում էին աշխատանքի ու երեկոյան տուն հանգիստ գալիս էին իրանց տուն ինչ-որ բան վաստակած, ես այդ Կիրովականն եմ ուզում, որը որ վստահ եմ, որ կլինի։ Իսկ ինչ գիտեք, որ հենց նախագահ Քոչարյանը կկարողանա դա անել։ Վստահ եմ դրանում, որովհետև այ Կիրովականը ինքը իր արդյունաբերությամբ, քիմիական արդյունաբերության կենտրոն էր։ Ես այն տարիքին որ տեսել եմ ԽՍՀՄ փլուզումից հետո ոնց այդ գիգանտները արդյունաբերական կանգնեցին ու ոնց 99-ից սկսած մինչև 2000-ականների 7 թվականներ նորից օրինակ քիմգործարանը վերագործարկվեց, մի քանի ցեխ սկսեց էլի աշխատել, սկսեց այս քաղաքը շնչել հենց արդյունաբերական ռիթմով։ Այ հենց 2000-ականների նախագահի օրոք սկսեց դա նորից ու հետո էլի ցավոք սրտի նախագահից հետո ավարտվեց։